Բարոս է, սա ազaz արձրուծ նեֆրի նյուզի եթերում։ Ես իմաստն ու ծրուեմ ազգային ժողովի քաղաքացական պայմանագրի խմբակցության падգամավոր Ազգային ժողովի ֆինանսավորական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևոր Պապոյանի հետ բարև ձեզ, պարոն Պապոյան։ Եվ ուրեմն այսօր ազգային ժողովում ներկայացվեց կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագիրը, իսկապես ոչ նորմալ, ոչ սովորական, ոչ ստանդարտ պայմաններում է կամ Այս տարած պայմաններում, ինչպես Վարշավա պետը բնութագրեց, այսպիսի վիճակում են ներկայացվում։ Կառավարության ծրագիրը դուքի քիչ կար դիտարկումներ ունեք։ Իհարկե, ոչ ստանդարտ իրավիճակ է, բայց պետք է դիտարկենք նաև, որ ոչ խորհրդարանն է ոչ ստանդարտ իրավիճակի ցնունդ որովհետև վերջի վերջո խորհթարանական ընտրությունները տեղի են ունեցել, ապա դերաշնից հետո ներքաղաղական իրավիճակը հանգուցալուցելու նպատակով եւ այո, ժողովուրդը գնացել է ընտրական տեղավարներ եւ հանգուցալուցել է ներքաղաղական իրավիճակը եւ նոր պահանջներին համապատասխան նաեւ նոր խնդիրներ է առաջադրել ընդրված քաղաքական ուժերի այդ թվում հիմնականում բնականաբար իշխող քաղաքական GRRC եւ այդ առումով այս կառավարության ծրագիր եւ որը հիմնված է մեր նախընտրական ծրագրի հիմնան վրա ինքը արտացոլում է այն նոր իրավիճակը որը մենք հայտնվել ենք եւ այդ նոր իրավիճակից այսպես ասենք հաջողությամբ դուրս գալու եւ 5 տարի հետո որակապես նոր երկիր ունենալու նպատակադրումը որը եւս մեր նախընտրական ծրագրի առանձքն է եղել Չնայած ցուցնեիք փորձ հորթարանն էլ ոչ ստանդարտ իրավիճակի ծնունդ է այս առումով ինձ սпасելիքներ ունեիք խորհրդարանից խորհրդարանական ընտիմադիր խմբակցություններից կառավարության ծրագրի քննարկման ընթացքում եւ նրանց վերաբերմունքի մասով արցոք մտածում եիք որ կառավարության ծրագիրը կդառնա առիթ եւ պատճառ խորհրդարանական ընտիվության համար ակտիվ շահագրգիռ բարեխիղճ պրոֆեսիոնալ առարկայական քննարկումների համար թե այսպես թե այնպես պետք է լիներ խիստ արմատական կննադատական ինտիմադիջ վերաբերմունք ինչ որտեղ գուցե պայմանավորված նայ վիհընց ընտրողների ակնկալիքներով ընտրողները գուցե չեն հասկանա եթե ասենք այսպիսի վերաբերմունքը կամ, կամ կորցել ա ոչ լիներ դուք ինչի էիք սպասում ը նախ դժենք որ այս բայդրությամբ երբ որ ես Ձեր տաղավարում եմ դերևս քննարկում ենք ու ընանում է եւ մենք մի փուլում ենք եւ վարչապետը իր երեք ժամանոց ելույթը արդեն ավարտել է եւ այնուհետեւ կլինեն հարցեր հարց ու պատասխան դրանից հետո կլինի մտքերի փոխանակում վերջում արդեն վարչապետի եզրակացի ելույթով հանդես գրեց եւ ըստ երուցան ձեր հարցը շատ արդյական է ինչ կլինի սրանից մոտավորապես 30 րոպե հետո կամ ավելի ուշ Ա, այս առումով ուզում եմ նշեմ որ մի շատ կարևոր իրավիճակ կա, որին մենք անընդհատ հանդիպում ենք նոր ազգային ժողովում, եւ դա այն է, որ ըստեղության այս այն խմբակություններ, որոնք որ անձնական խմբակություններ եկել են, իրենք ըստեղության այդ 17+ -ի վերին հատվածն հատ, են, հա, դրա ծmundն են եւ այդտեղ, գիտեք, իրենք հաճախ միգուցե նավ փորձ են կատարում գալ այդ ձերասած տرامբանության մեջ առանձին գործիչներ, բայց նրանք ունեն որոշակի ու ու խնդիր, որը անգլերեն laugh term-ն կա face saving, հա դեմքը քրկելու, դեմքը պահելու խնդիր եւ նրանք որոշակի, այսպես ասած, խոստումներ են տվել փողոցում, որոնք որ քաղաքարանում հնարավոր չէ իրագործել, եւ դա ույլ չենք դա նաեւ իշխանության, իշխանության падգամավորները իրենց խոսքով, իրենց մտքով, իրենց հակադարձումներով, եւ այո, նրանք ստիֆաց են լինում երբեմն-երբեմն նրանք այդ այս փողոցային բարապաշարը իրավիճակը որը կա, եւ փորձում են երբեմն վերել եւ շատ ճոշտ իհարկե քաղաքական հակադարձումների են արժանանում, որից հետո այսպես ասած անցնում են ինչ-որ կոնստրուկտիվ դաշտ, այսինքն ինչ-որ պիկեր, անկումներ մենք ունենում ենք։ Ես ենթադրում եմ, են, որ իհարկե նմանության համար կառավարության ծրագիրը ձրագի, դա էպիսի հնարավորություն է եւ նրանք կփորձեն իհարկե քննադատել մեզ, քնtilde ուրիշ բանում է։ Շատ լավ է, որ անդիմուսը պետք է քննադատի, որովհետեւ անդիմուսը ունի ուներ իր ծրագիրը, որը ժողովուրդը չի ընտրել։ եւ նա պետք է փորձի արդեն խորհրդարանում ապացուցել, թե Իրենց ավելի լավներ կան մերը։ Եվ քանի եւ վերջի վերջը նայ վիհենց ծրագրի արժունքում է իրենց կառավարության ծրագիրը պետք է ունեններ, ինչպես որ մերը։ Եվ այս տարումով քննադատությունը նորմալ է, բայց ես կարծում եմ, որ եթե անառողջ քննադատություն լինի անընդհատ շարունակ, այդպես անառողջ կարող է քննադատել 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս, 5 տարի դա հնարավոր չէ ուղակի դաբերելու է իրենց մարգինալացման եւ ես ես հուսով եմ որ նրանք չեն գնա այդ մարգինալացման ճանապարով եւ ինչ որ մի փուլից այնուամենայնիվ կսկսեն առողջ քննադատություն ոչ թե վիրավորանք, հայհոյանք, մեր կապարանոց մեհադրանքներ, իրականության հետ կապ չունեցող մեհադրանքներ, այսինքան հնչեցնել օրինակ ամբիոնիզմի մեհադրանք, որը ժողովուրդը հենց իրենց հասցեին է հնչեցնում։ Դա ուղղակի շատ կարճ ճանապարհն է սեփական քաղաքական ուժի եւ տվյալ քաղաքական գործիչի մարգինալացման։ Եվ կարծում եմ, են, որ այնտեղ կան առողջ մտածող մարդիկ այդ երկու խնդրակցություններում եւ հենց իրենք են հանդրաբար կարծում եմ, որ չեն թույլ տա նման, այսպես ասած, քաղաքական ճակատագրի արժանանան այդ ուժերը, որովհետեւ հակառակը իմ կարծիքով ուղակի անխուսափելի է։ Այս համատեքստում շատ հետարքիշ աշակերտបាន տեղի ունեցա Վարշավայի խոսքից առաջ ընդդիմադիր խմբակցություններից մեկը պատիմուները ըլկեց նիստերի իտալիճը Հայաստանը մնաց։ Մենք տեսնում ենք, որ մինչ այս այս երկու ընդդիմադիր խմբակցությունների գործողություններում համագործակցություն կա։ Պայմանավորվածություն քաղաքական համագործակցություն նույն ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահների ընդ ության ժամանակ կամ այլ հարցերում այս անգամ տարբեր դիրքորոշում, տարբեր գործողություն, մեկը մնում է, մյուսը գնում է։ Պատիմունեմի հերանալը խորհրդարանի նիստերի դահլիճից։ Սա ավելի շուտ վերաբերmունք է Ձեր իշխանության նկատմամբ, թե ինտիմության ներսում մրցակցության նման մի բան է։ Հայաստանի քաղաքական դաշտում միշտ սովոր ենք, չէ՞, որ պայքարում են ինտիմության տեղի համար, իրական ինտիմության տիտղոսի համար։ Այ մենք ավելի ինտիմադ իրենք, քան դուք եք ինտիմադ իր եւ այլ այս համատեքստերում է հերանալը, թե Ձեր նկատմամբ է պարզապես այսպեսի եւ իրար հետ չհամաձայնեցված գործողություն կամ համաձայնեցված անհամաձայնություն Իհարկե, իհարկե չեմ կարող, ինչպես ասում են, այս բaragay-ը մտնել մատի եւ մատանու արանքը, որտեղ երկու ինդիմադիր խմբակցություններ արդյոք ունեсэн պայմանավորվածություն չեն ունեցել, բայց Akin height-ը, որ ինչպես այս պահը պատիվ ունեմ, ավելի շատ Հայաստան խմբակցության, այսպես ասած, ստվերում է ու գործել ուրիշ բարի շոկտա գործեմ եւ որոշ ընդիմադիր ուժ ավելի հեգեմոն դերակատարում ունեցել է նաեւ օբյեկտիվ փաճառներով, իհարկե հայտ ստանդարտ չինք է, բայց այստեղ էլ տարբեր նույն այդ դաշտում տարբեր դիմադիր գործիչներ ավելի 1 ավելի, այսպես ասած, շատ են քննադատում, մի քុស ավելի քիչ մեկը շատ քննադատողները քննադատում են ավելի քիչ քննադատողներին, ապակառուսողականները քննադատում են քառուսողականներին, քառուսողականները ապակառուսողականները, եւ այստեղ կարծում եմ իհարկե ոչ միայն ամբողջ ընդդիմադիր դաշտում, այլ նաեւ Ա, այդ երկու խնבակություններով առհասարակ այդ հատվածում խորթանական դիմումյան մեջ դերևես կարծում կլին եմ կլինեմ որոշակի քննարկումներ, որոնք ոնց արձնքում իհայտ կգան նոր իրավիճակներ, չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել կամ ինչ-որ կանխատեսումներ անել, զուտ այն դրամաբանության, որ մեզ չի հետաքրքում ըստեության իրենց քաղաքական գործիկակազմը։ Մենes հետաքրքում է մեր աշխատանքը, եւ մենք ասում ենք, որ եթե այդ քաղաքական գործիկակազմը ներառի ոչ քաղաքական իր գործիքներ, ապա դրանց տրվելու են քաղաքական շատ ծաշտ պատասխաններ, որոնց արդյունքում, այո, նիգուց այդ ընենք հայտնვენ եւ հաճախ այդպես է լինում է։ Իրենք են հայտնվում ավելի վատ իրավիճակում։ Ի՞նչ եղել այս ազգային ժողովում իրավիճակ, երբ որ իրենք սրան ինչ որ մեր կառավարանոց մեծադրանքներ հնչեցնեն, որոնց արդյունքում չհնչեն այնպիսի ելույթներ, որոնց ուղակի վերջն արդյունքում իրաց ձայները ավելի պակասում է։ Ամեն այդպիսի հաջոր դեպքից հետո ես կարծում եմ, որ այն ու ամենայնիվ իրենք այդ իրավիճակներից դասեր կքանան։ Եվ այս մեկ հարց, այսպես ոչ թե բուն ծրագիր, այլ մեծ է ծրագրին շուրջ տեղی ունեցող։ Մեկ օր առաջ, երբ դիտի ներկայացվեր Կառավարության ծրագրի ազգային ժողովին, տեղի ունեցավ ազգային ժողովի պատգամավորի կալանավորում։ Խոսքը Արմեն Չարչյանի մասին է, և այս երկուսը կալանավորված էին։ Սա բնականաբար այդ նորից հետարցությունը առաջացեց քննարկումների առարկա, դարձավ գիտեկ քննադատությունները եւ megenաբանությունները, մյուս կողմից megenաբանությունները այն են, որ Ասգանջովի աջակմավորը իր կարգավիճակով չի կարող զրկվել անձեռնմխելիությունից, որ սա համանadrության խախտում է, որ սա ուղիղ ազդում է աջակմավորի գործունեության վրա, այս параգայմ չեն կարող ունենալ արժունավետ աշխատող խորհրդարան եւ իշխող ծով մտków գործող աջակմավոր եւ այլն եւ այլն։ Դուք ինչ մեկնաբանություն ունեք սրա հետ կապված։ Եվ որ ամենակարևորը մորացա որ սա դիտարկվում գնահատվում եւ մեկնաբանում է որպես քաղաքական հալածանք քաղաքական հետապնդում։ Արքայական մեծամասնությունը այս գործընթացի այդ որևէ առանցություն չունի, սա զուտ իրավական գործընթաց է, եւ ազգային ժողովը որևէ առանցություն չունի։ Դասմենա առանց ազգային ժողովի համաձայնության չի կարող։ Ոչ, ազգային ժողովը որևէ առանցություն չունի, որովհետեւ իրավական հստակ ձևակերպումներ ունել է եւ այդ ձևակերպումներով դատախազությունը, որը որևէ առանցություն չունի, անու կատի ունեմ ուղղահայաց ազդեցության մասին ու հաշվետվականությունը թողնենք մի կող, որևէ ազդեցություն չունի ազգային ժողովի հետ կապ չունի ինքը գնացել է դիմել է դատարան եւ մեկ, եւ իշխանության մի ուրիշ ճյուղ, որը բացարձակապես ցտեսության որևէ տեսակի քաղաքացիական մեծ չի ազգային ժողովի հետ կամ կապչունի ազգային ժողովի հետ, էլ անկախ է այնպես ինչպես օրենսդրի դա դատական իշխանությունը կայացրել է որոշում, ոնց որում ես ուզում եմ նշել, որ այդ դատական իշխանությունը կայացրել է որոշումներ, որոնք մեզ համար աբսուրտային են թվացել, օրինակ, չգիտեմ, աբորտին զենք ողնելու համար, երկրի վարչապետի հանդեպ ըստ էտեսեն մահապорձի ծրագրեր մշակելու դեպքում, իսկ այն դատարանների որոշումները շատ տարբեր են, դրանք կարող ենք մենք ընդունենք, չընդունենք այդ որոշումները համարենք ճիշտ կամ սխալ բայց ակնհայտ է որ այդ տվյալական իշխանությունը որևէ կախվածություն ունի այս օրեզդի իշխանությունից կամ գործադիր իշխանությունից ամեն դեպքում հայաստան քumbակցությունը հայտարարում է որ համարժեք վերաբերվում կդրծե որի համաժեք կլինի իրավիճակին առաջարկում են տվյալական գազին որպեսի հрав իր եկազգային ժողով պարզաբանումներ տա Ես չգիտեմ դա համարժեքը ինչի մասին է խոսքը, բայց ուզում եմ նորից շեշտել, որ մենք ովևէ կապչուն ենք այդ որոշման հետ, դա տվյալի խազություն եւ դատարանի որոշումն է ելել։ Դատախազությունը իրավական հիմնավորումներով մտել է դատարան, դատարանը համարել է, որ այդ հիմնավորումները ճիշտ են եւ կայացել է այդ տեսի որոշում, եւ այստեղ ազգային ժողովը ովևէ անելիկ չունի։ Լավ, մտնանք արդեն կառավարության ծառայգին հասկանալի է, որ մերz ընթրված Ադրբեջան ժամանակահատվածի ընթացքում են չեն կարող ամբողջությամբ հանգամանորեն մ détailléված քննարկել ամբողջ ծրագրիը կառավարության ընդհանուր գնահատականեմ ուզում Ձեր կարծիքով ինչքանո՞վ է համահունչ մեր մարտահրավերներին, մեր ավជև ծառած մարտահրավերներին, որովհետև դարձյալ ընդդիմության ճանivariց հնչում են տեսակետներ, որ սա համարժեք չէ մեր մարտահրավերներին, որ թղթի վրա գրվում է մի բան, իրականությունը բոլորովին այլ բան է եւ այլն այսպես։ ըհ տեսեք միշտ էլ էլի նորից կգնամ ընդդիմությունը ինչ որ մի բան պետք է ասի տվերը շատ են լինում ասում են տվերը շատ են տվերը քիչ են լինում տվերը քիչ են մի անգամ տվերս չկային հիմա տվեր կան շատ է տողերը շատ են լինում ասում են ցավալուն է տողերը քիչ են լինում ցավալուն չէ բովանդակ եւ ամբովանդակ քննադատություն միշտ լսել ենք ընդդիմության կողմից եւ դա էլ է այնի շատ նորմալ պետք է դրան վերաբերել բա պետք է համաձայնի մեզ է ոչի կարող մեզ է ամեն ինչում համաձավել պետք է փորձի գտնել ինչ որ այə թեզերի որոնցով հակադարձի բայց իրականությունը այ, այլ այլը Ուանդակության մեջ մենք ինչ ենք ասում ենք, ասում ենք, որ 5 տարի հետո մենք պետք է voraqapēs ail p'etut'yun եւ այդ ail p'etut'yun անալու ճանապարհը հետեւյալն է։ Մենք պետք է ունենանք միջինում 7% տնտեսական աճ, մի տարի 6, մի տարի 8, մի տարի 5, մի տարի 10 եւ այլն, բայց դա մոտավորապես միջին այդ տնտեսական աճը պետք է լինի 7%։ Որի արդյունքում օրինակ 10 հնայի աճիմաս։ Այո, ամանա խաննեքին արդյունքի աճիմասն է, որի արդյունքում նվազագույն աշխատավարձը օրինակ 85000 դրամ 85000 դրամ եւ ավել պետք է լինի ծայրեր ղաղկատություն Հայաստանում չպետք է լինի դրա արդյունքում պետք է ահա հատուցան մակարդակը 10%-ից ներքև լինի եւ այլն, այսինքն բազմաթիվ ծուսանիչներ են դրանց, որոնք իրար հետ սերտ փող կապված են։ Այսինքն, եթե դու ուզում ես այս ծուսանիշին հասնել, պետք է այս ծուսանիշը լինի, եթե այս ծուսանիշը լինում է, սա պետք է լինի եւ այսպես շարունակ։ Անդորում դրված են, ինչպես քանակական, այնպես էլ որակական հստակ ծուսանիչներ այդ տվում նաեւ, օրինակ ծրագրային բյուջետավորման միջոցով հասնել կոնկրետ ք�տիների լուսման, ենթադրենք քրթական մակարդակի բարձրացման հիմքում դրված և քանակական եւ որակական ցուցանիշներ։ Այն հանանակական ցուցանիշ։ 300 նոր դպրոց, վերանորոգված նոր դպրոց։ Սա քանակական ցուցանիշ է, բայց որակական առումով կոնկրետ մեխանիզմներ են դրված կրթական մակարդակի բարձրացման եւ այլ առումներով։ Եվ այստեղ եւս այս առումով, կարծում եմ կառավարության ծրագիր ըննելով քաղաքական փաստաթուղթ առաջին հերթին եւ երևի թե ամենակաղաքական փաստաթերից մեկը որը քննարկում է ազգային ժողովը նաեւ քաղաքական փաստաթուղթ բավականին լավ մասնագիտական լուծումներ եւ հիմնավորումներ են դրված հիմքում տողերի արանքում որոնց մեջ հնարավորություն են տալու այդ իմ կողմից դր, ներկայացված եւ կառավարության ծրագրում դրված քաղաքականությունը նպատակադրում է իրականացնելու, այսինքն այնտեղ ոչ միայն բարի կամք եւ ցանկություն է առաջա դրված, վարչապետը ցույց է տում 3 ժամ հս դրա մասին էր խոսում, այլ ավելի կոնկրետ մեխանիզմների մասին էր խոսքը։ Սկսած գյուղատնտեսությունից, ոռոգումից, վերջերս բարձր տեխնոլոգիաներ, սկսած մանկապարտեզում կրթությունից, ոչ միայն ֆինանսական համակարգ, այնտեղ ֆինանսական կրթություն եւ այլն։ Այսինքն մենք լուծումների շատ լայն 哈呃、uh <laughs> համակարգ ենք առաջարկում, որը էապես պետք է փոխի մարդու կյանքի ворակը, որում ես չեմ ասում օրինակ աշխատավարձը բարձրացնել, այո, աշխատավարձը բարձրանալու է, <th>շակները բարձրանալու են, բայց կյանքի ворակի փոփոխությունը դա միայն աշխատավարձով չի բարձրանալու, կյանքի ворակը բազմաթիվ այլ հանգամանքներ է ներառում, սկսած այո, ուրեմն լավ կրթությունից, հասանելի կրթությունից, վերջաբաս հանգստի իրավունք, առողջապահական համակարգ եւ այլ անվտանգություն եւ այլ։ Այս ամեն ինչը մենք առանձին գլուխներով ներկայացրել ենք մեր խնդիրները, մեր արջի մարտահրավերները եւ այդ մարտահրավերների լուծման ուղիները։ Բոլոր գլուխները, բոլոր ըհը Գիտեք, Կալով կառավարության ծրագրին ես նախապես նշեցի, որ բնականաբար մենք այս ժամանակահատվածում եւ նաեւ տարբեր ոլորտներում ունեցած տեղեկությունները գիտելիքները աճի վառնելով չենք կարող ամբողջական ծրագիրը վերլուծել առարկայական եւ մանրամասը եւ որոշել այն դրանից ծանրադառնալ երկուսին իհարկե բոլոր բաղադրիչներն են կարեւոր, բայց այս պահին կարծում եմ թե ամենակարևոր կարեւորը անվտանգություն եւ արտաքին քաղաքականություն եւ երկրորդը դուրս գալով ձեր մասնագիտուցնից եւ խորհրդարանում զբաղեցրած ձեր պաշտոնից, հա տենտեսություն դուք իմ համարի զարմանալի չէ որ սա ունացում կատարեցիք դեպի տենտեսություն այս պահին մեր տենտեսության վիճակը ինչպիսին է արդյոք այն ծիրախները թվերը որոնցից մի մասը դուք նշեցիք իրաթեսական են եւ այս համատեքստում ունեմ մասնավոր հարց նաեւ հնայի մասին խոսեցիք 7% աճ գիտեք տարինը շարունակ տanta շագիթները, մասնագետները խոսել են հնայի աճի մասին։ Նախորդ տարիներից ել է 7% աճը ցանոթ թիվ է կարծես թե։ Բայց այս տարիների ընթացքում հնան 7% աճի թե 9% չի աճի կամ 3% դոքոս, թե 5% այս ընթացքում մարդկանց կենսամակարդակի, սոցիալական վիճակի վրա կարծես թե որևէ ազդեցություն չի ունենում եւ արդիք չի ազգում։ Ընդամենը իմանում են հնան 7% աճից ն 5% աճեց։ Հնան պետք է աճի 7%, աճեց 3%։ Դրանց իրաց կանքում որևէ բան չի խոսում։ Տնտեսագիտության մեջ ուրիշ ճապորոշիչներ, ուրիշ ճապիչներ, ծուցիչներ կան, որոնք ուղիղ են առնչվում մարդու կենսամակարդակի սոցիալական վիճակի վրա։ Թե մենք այսպես ինչպես ընդունված է տարիներով պիտի ասենք, նան 7% դոքոս, եւ ուրախանանք, որ եղել է, ուրախանանք, որ չի եղել, բայց դա մեր կանքում ոչինչ չփոխի։ Երկար տասպեց հարցերով եմ ձեզ։ Չէ, շատ շատ կարևոր հարց է իհարկե։ Իհարկե այլ ծուսանիշներ կան, բայց համախառն այսպես ասած գնահատական տալու տալու դաղ, տեսակյունից իհարկե համախառն երկին արժույքի ծուսանիշը, այսպես ասած, հա, առաջ վերاسկուզնեցի կողմից, դեռևս ավելի լավ ընդ համընդգրկուն ծուսանիշ այս բայդրությամբ չկա, բայց դուք շատ ավելի խորքային հարց եք տալիս։ Ինչն է եղել պատճառը, որ երբեմն այո գրանցվել են տնտեսական աճեր, բայց Մարտիկ դա իրենց վրա չեն զգացել

մարտի ենթադրենք մի քանի միլիոն դոլարի ներդրություն, մի քանի տասնյակ դոլարից դա ունեցել են մի քանի 100 միլիոն դոլարի սեփականատերեն դարձել, դա ըստեղության հնայում արժանագրվում է, բայց ստացվում է, որ համաչափ չի բաշխվում։ Ա, այդ տեսանկյունից եկեք մենք դիտարկենք, թե ինչպեսի փոփոխություններ է տեղի ունեցել, օրինակ 2018 թվականից հետո։ 2018 թվականից հետո, երբ որ մենք համեմատում ենք 2018 թվականի հունիսը եւ 2021 թվականի հունիսը, մենք տեսնում ենք, որ 85.000 նոր աշխատատեղ է հայաստանում գրանցվել, հաստատցի արձանագրվել։ Այդ աշխատատեղերի իմի մասը նոր ստեղծված աշխատատեղեր են, միուս մասը սվերից դուրս են եկել։ Եթե անգամ սվերից են դուրս եկել, նույնպես եւ աշխատողների իրավունքների պաշտպանության եւ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից շատ կարեւոր գործողություն է եւ նաեւ էլի նպաստում է օրշակյորեն այդ ստացված շահույթների համաչափ բաշխմանը։ Երկրորդը մենք տեսնում ենք, որ աշխատավարձի ֆոնդն է էականորեն ավելացել եւ միջին աշխատավարձը, ուրեմն միջին աշխատավարձ այսօր մոտավորապես արդեն գերազանցում է 210.000-ը մինչ 212.000 դրամի է հասել հունիս ամսվա դրությամբ ինչը աննախադեպ բարձրացutaniշ է եւ սա խոսում ենք խոսում ենք անվանական աշխատավարձի մասին եւ եթե օրինակ սրանից 3 տարի առաջ այդ աշխատանիշը 160-170.000 դրամ էր հանած միջինում 25% հարկ հիմա 212.000 դրամ է հանած 22% հարկ այսինքն հարկերն էլ են աճել եւ մարդկանց տնօրինվող եկամուտը իրականում էականորեն ավելացել է եւ երբ որ մենք խոսում ենք այլ աշխատավարձի ֆոնդի մասին, այս աշխատ այստեղ էլ մոտ 30% սև ավել աշխատավարձի ֆոնդը ավելացել է այսինքն նույնիսկ աշխատավարձի ֆոնդը ավելի առաջանցիկ տեմպերով է ավելացել քան համախար ներքին արդյունքի աճը։ Սա ի՞նչ է նշանակում, որ արկա աճը ոչ միայն համաչափ է աճվել, այլ նաև նախկինում տեղի ունեցած այդ անարտարությունը անհամաչափության մի մասն էլ ուղվել է։ Այսինքն, էստեղ էլ սա շատ կարևոր արձանագրում է։ Եվ այս տեսանկյունից իհարկե մենք COVID-ը եւ պատերազմը խանգարել են հակառակ դեպքում մենք կշարունակեինք այն քաղաքականությունը, որ 19-ին սկսել էինք, այսինքն աշխատավարձների եւ թոշակների շարունակական բարձրացում, բայց Այսօր էլ վարչապետը իր ելույթում նշեց դրա մասին, որ մենք 21 եւ հաջորդական թվականներին շարունակաբար պետք է եւ միջին աշխատավարձը եւ նվազագույն աշխատավարձը եւ նվազագույն կենսաթոշակը եւ միջին կենսաթոշակը ավելացնենք եւ 2025 թվականին պետք է գանք այնպիսի մակարդակի, որ այո, այն նվազագույն սփարողական զամբյուղը, հա, կենսապահովման այդ բոլոր այդ нишերից մեր համապատասխան ծուսանիշները լինեն ավելի բարձր Եթե կոവിഡ്ը լինի չխանգարի։ Եթե կոവിഡ്ը գիտեք, ֆորս մաժորները երբեք չի կարելի բացառել։ Բացառել, բայց մի շատ կարևոր բան կա, որ մենes անցած տարի մեղադրում էին, շատ էին մեղադրում, ուշ փակելու տնտեսությունը, շուտ բացելու տնտեսությունը եւ այլի մասին, եւ ինչ որ օրինակներ էին վերցնում, թե տեսեք այստեղ ինչպես է, այս երկու ինչպես է, կանքը ցույց տվեց, որ այս եմ եմք մի բան սխալ այլ, են կարել դա այն է որ պիտի ընդհանրապես չփակենք այսինքն որովհետեւ դրա արդյունքում միևնույնն է հնարավոր չէ այսօր աշխարհում պարիսվ կառուցել եւ մնալ պարիսպիներսում ուղղակի եթե դու պարիսպ կառուցես ու մնաս ներսում գու հետ եղիք նա ամենավատ բանն է տտեսական կոլապս եւ այլն եւ այլն եւ այո այդ առումով մենք բավականին արդյունավետ ենք գործել մեր ունեցած եկամուտներ բավականին արդյունավետ ենք եւ ծիրախային են օգտագործել տեսեք մի շատ հետաքրիվ բան ասեմ անցյալ տարի հենց այս ժամանակ երբ որ մենք մոտավորապես 300 միլիարդ դրամի գարկի գումար կար մեր նոստում մենք ասում են հանեք եւ տվեք ճիշտ պատասխան մենք կարող ենք անել եւ տալ ժողովրդին բայց օրինակ ի՞նչ կլիներ ենթադրենք սեպտեմբեր հոկտեմբեր ամիսներին պատերազմի ժամանակ եթե այդ գումարը դանայինք եւ աշխայինք ինչ կլիներ դրանից հետո երբ որ պատերազմի հետևանքներ կա COVID-ի հետևանքներ կա այսպես ընտանեկներում ասե որ մհ մեր նեղորերի համար անպայման գումար պետքեր լինի եւ ես կարծում եմ քաղաքական գործիչները այս հայտարարությունները պետք է շատ զգուշտ լինեն այն մարդիկ որոնք որ մեզ մեգադրում էին բաներում այսօր նրանք օրինակ падգամավոր չեն դա ինչ է ինչ չի նշանակում որ ժողովուրդը շատ լավ հիշում է ով ինչ է ասել Եվ շատ լավ տեսնում է ժողովուրդը ժո, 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 ով ինչ է անում։ Եվ այո, սա պետք է դաս լինի բոլորին։ Այդու՞մես գործող ընդիմադիր աջակմամուորներին, նախկին ընդիմադիր աջակմամուորներին ապոպուլիստական ելույթներով առաջ հնարավոր չի գնալ։ Այսօր մարտի կանց մեջ գիտակից տոկոսը շատ շատ շատ, շատ բարձր է այսօր մեր երկրում անգրագիտության մակարդակը շատ ցածր է մարտի մարտկոցից գալի հատված բարձրագույն կրթություն ունի շատ ավելի շատ գիտակիցը շատ ավելի լավ է տեղի կամ այն ինչ-իքան նույն պատգամավորներից շատ տերը այնպես որ ուղակի այդ ուղակի ելույթներ ուննել ելույթների համար կամ ոչ հերանկարային վտանգավոր ծրագրեր առաջարկել պոպուլիստական ծրագրեր առաջարկել դա ոչ ի՞նչ ոչ միտեղ չտանող բան է։ Ի ճանապարհ է եւ այդ առումով կարծում եմ, որ մենք պետք է նաեւ ուր նաեւ մեծ սխալներից, մեծ թույլ տված սխալներից, իսկ մեր նախորդների թույլ տված սխալներից պետք է դասեր քաղենք եւ այդ սխալները երկուստեք։ Եվ իշխանությունը եւ, իշխանություն, և ընդդիմությունը ծույլ չտա իշխա Հայաստանի Հանրապետության եւ իշխա մեծ ժողովրդի, որովհետեւ ես հա չեմ ասում, այսպես ասած, այն նպատակադրումով որ չարախնդամ մեր ընդդիմությանը որ տեսեք մենք ճիշտ էיնք դուք սխալ։ Վերջի վերջո այն problemlերի առաջ որ մեր պետությունում ժողովուրդն է այն արավիճների առաջ որ եղավ ավելի լավ էր մենք սխալ լինեինք եւ այդ դրանց մենք ճարընջվեինք բայց հակագործիչները, pedagogական այրերը պետք է տեսնեն բոլոր ըտաններում արտահարավերները, բոլոր խնդիրները եւ ֆորսեն կամ հնարավորինս շատ եւ ֆորսեն այդ խնդիրներին ժամ, ժամանակին ճիշտ լուծումներ տալ։ Եվ այս առումով, այո, ես չնայած մենք ուրիշ հարցից եկանք, COVID-ը կարող է խանգարել, թե չի կարողանալ, կարող է խանգարել, բայց այստեղ էլ Լուծումը հետևյալն է, է. Եթե չենք ունում COVID-ը մեզ խանգարի, պետք է գնանք եւ պատվաստվենք. Հակառակ դեպքում COVID-ը մեզ խանգարի, նորմալ կրթություն ստանալ, կամ COVID-ը մեզ խանգարի նորմալ դന്തեացություն կառուցել, COVID-ը մեզ անվտանգության խնդիրներին խանգարի, բայց կա, դրա համար շատ ավարտ լուսման բանաձև պատվաստվում. Եսինք ես ինքս պատվաստվել եմ որևէ բանից չի պատահել եւ ես Իմ մասով վստահ եմ, որ այդ հիվանդությունը ինչ որ ի ժամանակ շրջանցի ինձ եւ ազատ եմ իմ տնտեսական, քաղաքական, սոցիալական, ընտանեկան եւ այլ կանքը տարբեր առումներով դասավորելու ողջությամբ։ Եվ սա ճանապարհն է բոլորի համար։ Շատ լավ, ելի վերադառնով կառավարության ծրագրին եւ ձեզ ավելի մոտ է եւ մասնակցության ելումով եւ ազգային ժողովից զբաղեցրած պաշտոնի ելումով ավելի շատ ավելի մոտ այդ ոլորտին տնտեսությունը տնտեսական այդ ցիրախներին հասնելու համար ինչ ունի անելիկ ինչպեսի նշանակություն ինչ ունի այդ նույն դրամավարկային քաղաքականությունը ծեր հանձնաժողովը ինչ օրենսդրական նախաձեռնությունների կարիք կարුණակ ես նկատել եմ կան մասնագետներ ովքեր ասում են տարբեր բաներ է առաջարկում ասենք այսպիսի մի առաջարկ կա որ կառավարությունը պետք է փորձի համանապակել նախկինում ստազնաց իր պարտավորությունները պարտավորությունների ինչ որ մի մասը ը ծախսերի առումով սոցիալական ծրագրերի եւ դրանք ուղիաբարի շատ տնտեստյունը վերականգնելու ինչ դիտարկումներ եւ այս համատեքստում ներողություն եմելի ավել շարունակեմ այս համատեքստում ինչպես է գնահատվում մասնավորապես եկամտային հարկի սոմանապակմանը վերաբերող այդ նախաձեռնության դա տնտեսության համար դրական դեպք ազ, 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 ազդեցություն կունենա հերթով հարցերին մի փոքր հարցեր բավականին խորը հարց եք տալիս եւ բազմաշերտ հարց եք տալիս առաջին մասով իհարկե դասական դասագրքային առումով միգուցե տնտեսագետների ասացի մեջ ճշմարտություն կա այսինքն միգուցե չէ կարող է ճշմարտություն լինել բայց փաստացի իրավիճակը դա հնարավորություն չի չիտա, տալու եւ չեմ կարծում որ ճիշտ է որ պիսի մենք գնանք այդ ճանապարհով ես գիտեմ այդ ինդիմատի քաղաքական գործիչներին ովքերն այդ ինդիմատի քաղաքական գործիչներ զարմանալի է որ իրենք են նման բան ասում որովհետեւ ինչ են իրեն իրենք ասում եթե մենք մասնագիտական տերմիններից դեղապոխենք իրական կյանքի ասում են թշոշտները ի՞չ էսեք ենք ենթադրենք ինչ որ աշխիչին աշխատավարձի պետական համակարգում ենք աշխատավարձի մակարդակը իջեցրել։ Փաստացի դա է։ Մենք ցերևիդ ու բիծ ծայր աեղացնում ենք, այդքան էլ է պես չի, պես։ Եթե մենք խոսում ենք պարտավորության մասին, մենք ունենք պարտավորություն, օրինակ, մարտուն վճարել թոշակ ենթադրեն 42000 դրամ 2021 թվական։ Մենք ունենք օրինակ երևի ավելի տիպիկ։ Մենք կամ նպաստ ունենք պարտավորություն։ Հիմա այդ սոցիալական պարտավորությունն է։ Այդ պարտավորություններից վորշակը որեն հերաժալը դա դրանք են չհերաժարվում բայց վերջին շրջանի նախաձեռնություններից հրաժալու իմպերիա օրինակ երևի ավելի տիպիկ օրինակ է էսեք այդ առումով նախ եկեք ֆիքսենք որ այս կառավարությունը ընդհակառակը ոչ մի այն այդ իմնաշած սոցիալական ապարտավորությունից չի հրաժարվել, այլ հակառակը։ Մենք շարունակելու ենք քաղաքականություն բարել, որը միտված է լինելու միջին մի աշխատավարձի բարձրացմանը, մի նվազագույն աշխատավարձի բարձրացմանը, միջին կենսաթոշակի բարձրացմանը, նվազագույն կենսաթոշակի բարձրացմանը եւ համապատասխանաբար նպաստի մակարդակի, հա, բարձրացմանը։ Այս առումով հետքայել որևէ կերպ մեզmost չի կարող տեղի ունենալ։ Հաջորդը եթե գանք եկամտային հարքի հետ կապված, ես սա բացարձակապես կարծում եմ այս համատեքստում մենք չենք ընթանում դա ուրիշ տեղը։ Համակարգը ինքը չի լինելով այսպես ասած նոր ժամանակների նպատակադրումներին չի համապատասխանել։ Ինքը որոշակիորեն լավ դրական ինպուլս է տվել տտեսությանը եւ շինարարությանը, որի արդյունքում Երևանի կենտրոնը եւ կենտրոնամերտարածքները ակտիվորեն կառուցապատվել են։ Բայց ներեգություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետությունը դա միայն կենտրոն համայնքի չէ կամ օրինակ Ղարաբկիր համայնքի չէ։ Երևանն էլ միայն այդ երկու համայնքները չեն։ Մենք պետք է գործիքներ կիրառենք, որտիսի ուրեմն շինարարությունը գնա կենտրոնից դեպի Երևանի ցայրամասեր, հետո մարզեր։ Եվ հենց այդ պատճառով է որ մենք որոշում ենք կայացնել առաջին գոտի, երկրորդ գոտի եւ երրորդ գոտի եւ հետո բավականին ժամանակ ենք տալիս Երևանում կլինի բավականին ակտիվ շինարարություն, որից հետո Երևանի համար կհամանափակենք կամ կարող է այլ, այսպես ասած, այլ համադրությամբ ինչ-որ գործիք կիրառենք, օրինակ ես ունեմ այդպեսի գա ապարներ կհնչեսնանք հանգնգումների ժամանակ, բայց այնուամենայնիվ վերջնական նպատակնայինը որ շինարարությունը անենք դեպի մարզեր։ Ես այս օրինակը беруնեմ եւ պատահեմ հավարում եւս մեկ անգամ այդպեսի օրինակ բերեմ։ Հիմա տեսեք, Կապանցի կամ Գյումրեցի յերիտասարդը ով եկել է Երևանում սովորել է եւ հիմա ինչ որտեղ պետք է աշխատի։ Օրինակ տեխնոլոգիական ոլորտում աշխատող երիտասարդը։ Այսօր այդ երիտասարդը կարող է եւ Գյումրիից նույն աշխատանքը անել եւ Հայաստանի ամենահեռավոր գյուղից կարող է նույն աշխատանքանել, եթե ինտերնետ ունի։ Հա, նույն վստահաբար Գյումրիում, Վանաձորում կամ Կապանում այդ նույն արագությունները կան ինչ որ Երևանում։ Հա, բայց ինքը մեր այս քաղաքական արձսունքում ինքը ուզի չուզի Գյումրիում չի ապրելու, ոչ էլ Կապանում, պիտի գա Երևանը ամուսնանային եւ բնակարան ձերբ բերի իրեն ասում են դու եթե Գյումրիում ես պետք է լինի երկրորդային շուկայից այդ բնակարանը ը թոկոսները պետք է վճարես իսկ եթե Երևանում ես ձերբ ելում կլինի առաջնային շուկայի թոկոսներն է պետությունը քեզ հետ կտա Իմամ այս քաղաքականությունը մեզ ձեռք է տալի պետությանը։ Մենք ուզում ենք վաղնյոսը օրինակ ու ունենանք պետություն, որտեղ 3 միլիոն մարդ է ապրում, 2 ու 2.5 միլիոնը Երևան քաղաքում։ Չենք չե, ուզում, չէ։ չե, Մենք ուզում ենք որպեսզի մեր մարզերն էլ համաչափ զարգանան։ Եվ սրան սրա պատճառը ո՞նն է։ Պատճառն այն է, որ շինարարությունը այս գործող համակարգով ուզի չուզի գնալու էր եր Երևանի կենտրոն, տարածի <coughs> չմնաց Երևանի կենտրոնում, գնալու էր արաբկիր։ Դա հետո գնալու էր, չգիտեմ, Շենգավիթ, Դավիթաշեն եւ այլն, Չգիտեմ 30 տարի հետո կարող է հայտնվել մարզերո՞ւ կամ չէր հայտնվել։ Այս ժամանակ երբ որ արդեն ուզեններ հայտնվել մարզերում, նորից կարիք կլիներ Երևանի բնակավոնդը դարձնել եւ այսպես շար։ Հիմա Ես պատճառով մենք ստիպված էինք ուղի գե համանախագումների կիրառել, որ երբ տալ արտոնություն ըստեության մարզերին, այո, դա ինչ որտեղ արտոնություն է մարզերի, որպեսզի շինարարությունը գնա մարզեր, որ մեսաշնուն այդ մարզի յերիտասարտությունն էլ ունենա այն հնարավորությունը, ինչ Երևանի կամ ավելի ճիշտ զեկակերպեն, մարզային յերիտասարտությունը զուգոսնա տուն առնի, ստիպված չլինի գալ Երևանում տուն առնել։ Ստիպված։ Ես չեմ ասում, որ ծրագիրը վատն է, ծրագիրը հրաշալի ծրագիր է։ Այդ ծրագրով հազարավոր յերիտասարներ вели եւ կօգտվի բայց ծրագրի բնույթն է այնտիսիներ որ որի արդյունքում նույնիսկ եմ կգնում վանաձորցի գյումրեցի սևանցի կապանցի հետասարքը ուզի չուզի ոչ թե պետք է կապանուն վանաձորում գյումրիում տուն առնի այլ Երևանում Շնորհակալ եմ ձեր ծառյությամբ ես եմ շնորհակալ եմ ցազազ զուիստեր ֆրենյուզ ու եթելում ես զրուցում եի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի շնորհակցության ծածկագավառ ֆինանսավորկան և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ